Բարև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մահացել է Մկրտիչ Մայք Քազանջյանը, հայրենիք պաշտոնաթերթ։ Անցած տարի թիրական դեղաշարժեր գրանցել են Արցախի գյուղատնտեսության ոլորտին ներս։ Կատարը 2 միլիոն դոլար դրամատրել է որպես աջակցություն ջերմակ սաղավարտավորներուն։ Սուրյո կառավարական ուժերը գամրացնեն իրենց սիրքերը Մամպիջի շրջակայքին։ Դիարբեկիրի մեջ 8 հոգի ցերպակալվել են անօրինականությամբ փեղումներ կատարելու մեղադրանքով։ Գորիգոս հերթակաղակ։ Փետրվարի 3-ի 2019 թվականի առավոտյան ժամերուն Երևանի մեջ հետ երկարատև հիվանդության 65 տարեկանին կյանք են հերացավ ընկեր Մայք Քազանջյան։ Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի նախաձեռնած ազատագրության բայկարի զինվորակրված կորձուն անդամներն Կապարի և կորձի մարդիկմը, որ իր նշանակելի ներդրումը ունեցավ գազմագերբության ձավալած զինյալ բայկարի ոլորտին մեջ։ Մեկը անոնցմ է, որոնք կորձեցին լուր ու թաքուն, անխոս և անշահախնդիր։ Ան 70-ականներու վերջավորության և 80-ական թվականներու սկիզբը հանդիսացավ Նահադակ Պիեր Գյուլյումյանի անմիջական կորձագիծը և զինագիծը, միշտ մնաց անխախտ իր սկզբունքներուն և համոզմունքներուն մեջ։ Անխորտակելի հավատքով նվիրված հայկական բռնակրավյալ հողերու ազատագրման կաղապարին։ Թող հայրենի հողը թեթևը լավրատ կաղապարի և կորձի անմնացորդ նվիրյալ անվեհեր ընգեր։ Փետրվարի 1-ին լույս տեսավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ամսաթերթի նոր թողարկումի 8-րդ տիվը։ Պաշտոնաթերթը բարբերաբար պիտի հրադարակվի ամենամսվան սկիզբը արեմտահայերենով։ Մոտաբակային լույս պիտի տեսնեն նաև թուրքերեն և անգլերեն դարբերակները։ Հետադարձ կապի համար գրեցեք հետևյալ հասցեով։ Արցախպրեսի տղտակցին հաղորդմամբ այսօր մասին փետրվարի 1-ին տեղի ունեցած կառավարության անթրանիկ նիստին խոսել է Արցախի Հանրապետության նախագահ Պագո Սահակյանը, նշելով, որ այդ ոլորտին ներս կան թրագան զարգացումներ, որոնք կգրեն շարունակական բնույթ։ Ըստ Պագո Սահակյանի, էլեկտրագանություն արդատրող փոքր հիդրոէլեկտրագանություններու թիվը 2018 թվականի ընթացքին ավելցել է 5-ով, հասնելով 21-ի, որը շնորհիվ 2017 թվականին համեմատ մոտ 19%-ով ավելցել է թողարկված էլեկտրարդատության ծավալը։ Հայաստանի Հանրապետության մեջ արդահանվել է 17.2 միլիոն կիլովատժամ էլեկտրագանություն։ Հարաճիկա նախատեսվող էլեկտրագանության թողարկման ծավալներու ավելցումը անհրաժեշտ է իրականացնել հատուկ ուշադրություն դարձնելով շրջակա միջավայրի պաշտպանության խնդիրներուն։ Միաժամանակ աշխատանքներ կդարվին նաև այլընտրանքային էլեկտրագանության զարգացման ուղղությամբ, աշխուժացնելով արևային հոսանքի արդատրական համագարքեր, ներդրելու ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Առավելևս, որ հոսանքի արդատրության այդ տեսակը 2 տարի անընդմեջ ընդգրկված է Հայաստան համահայկական հիմնադրման ծրագրին մեջ, ավելցուցել է նախագահը։ Կատարի զարգացման հիմնադրամը 2 միլիոն դոլար դրամատրել է որպես աջակցություն սուրյական ոչ կառավարական ջերմակ սաղավարտավորներու գազմագերբության կդեղեկացնե Ռիանովսին։ Կորձակալության դվյալներով միջոցները հատկացվել են կատարի Էմիր Թամիմ Բեն Համադլ Թանիի ծուցումով։ Ավելցնենք, որ ջերմակ սաղավարտավորներ գազմագերբությունը հայտնի է իր պայմանացված միջոցառումներով, գավված Սուրյո մեջ քիմիական զենքի և խաղաղ բնակցության շրջանակներեն ներս զոհերու չճշտված դվյալներն ու տեսածայնակրությունները հրապարակելու հետ։ Սուրյո կառավարական զորքերը Հալեբի մարզի Մամպիջի շրջանի քրթական ազատագրված տարածքներուն մեջ կգադարվի զորավարժություններ և թիրքերու ամրացման աշխատանքներ։ Այսօր մասին հաղորդել է Սուրյո բանակի քնթաբեթ Հասան Աբդելին։ Քրթական ուժերուն կողմէ սուրյական բանակին փոխանցված Մամպիջը սուրյական բանակին կողմէ գամրացվի և բանակը այդ շրջանեն ներս կգուտակէ զին մակերաներ։ Մամպիջի շրջանի բոլոր կառավարական գարութներուն վրա կծածանվի Սուրյո թրոշակը։ Սուրյական բանակը այդ շրջաններուն մեջ թեմ հանդիման կանգնած է թուրքական աջակցություն վայելող Եփրատ Վահան խմբավորումներուն։ Բարձվել է, որ ոստիկանները զրահաբատ մեքենա բերել են, որպեսի ցույց տան, թե փեղումները իբր օրինական կկատարվին։ Այսօր մասին ըստ ակունքնետի կհաղորդեն Հյուրետ և Ագոստ Բարբերականները։ Անցյալ շաբաթ Դիարբեկիրի անվտանգության դնորենության գազմագերբված հանցակործություններու բաժանմունքը ձանուցում ստացել է, թե անօրինական փեղումներ կկատարվին։ Հետաքննության որպես արդյունք ծերպակալվել են Սիլվանի նահանգային անվտանգության դնորեն Օմեր Աստյուրքը, քննիչի օգնականներ Բեկիր Բն և Սերկան Ջն, ինչպես նաև ոստիկաններ Ալի Փն ու Աբդուլ Միտալիբի Քն։
Սույն ոսիգաններուն հետ եղեր են եվս 4 հոգի, 8 հոգինոց խումպը հազիվ թե փորեր են 1 մետրանոց խորության փոս, երբ անոնց հետևած ոսիգանները հանցանքի վայրին վրա ծերպագալեր են զիրենք։ Արդեն դարիներ շարունակ այդ հասարակությունը Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովրդի հայեր ու քանցերու փնտրդուկներու մեջ են, այդ ճանապարհին չխորշելով նույնիսկ ավերագել քերեզմանոցներ և այլ սրբադեղեր։ Գորիգոս նվահանգստային փերթաքաղաք Գիլիգյան Հայաստանի մեջ հիմնադրվել է մեր թվարկությունն առաջ 3-րդ-2-րդ տարուն։ Հին ժամանակներուն հրճակված էր իր վաճառաշահությամբ։ Մեր թվարկությունն առաջ 2-րդ տարուն եղել է ծովաշինության կենտրոն։ Նվաճվել է արաբներու, բյուզանդացիներու կողմէ, իսկ 11-րդ տարեն Գիլիգյան Հայաստանի մաս դարձած է։ Թորոսփը իշխանի քահագալման ժամանակ Գորիգոսը միացավ Գիլիգյան Հայաստանին։ 1190-ականներուն Գորիգոսի գարավարիչներ իշխան գիր Սահակը։ 1206 թվականին Լևոն II-ը հիմնավորապես ավարտեց Գորիգոսի վերագառուցումը։ Լևոն II-ի մահեն ետք 1219 թվականին Գորիգոսի գարավարիչ Վահրամը փորձեց դիրել հայոց կահին։ Հետումյան բայլը մահապատժի ենթարկեց այն, և Գորիգոսը հանձնեց իր եղբայր Օշինին։ Մինչև 1300-ական թվականները Գորիգոսը իր ծաղկման շրջանի մեջ էր։ 1320-ական թվականներուն բարբերաբար հարձակումներու ենթարկվեր եգիպտական մամլուկներուն կողմէ։ Պերտնուներ 4 մեծ ճրամբար եւ ճրհորներ եւ քանդակազարդ սյուներով եկեղեցի։ Քաղաքի կենտրոնական թղյակի մեջ զտեղված են Լևոն Փմեծի եւ Հետում Ա թակավորության անուններով հիշադակություններ։ Գորիգոսի մեծ ծնված եւ ապրած է Հետում Բատմիչը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նաիրյան համույթ Լուսնյակ Գիշեր Մարալ Մարալ։Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։